Հանգստյանօրերին Ղարաբաղ-Ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում պահպանվել է հարաբերական հանգիստ իրադրություն։ Հրադադարի պահպանման ռեժիմը հակառակորդի կողմից խախտվել է հիմնականում հրաձգային զինատեսակներից։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը տիրապետում են օպերատիվ իրադրությանը և շարունակում իրականացնել մարտական դիրքերի հուսալի պահպանություն։ Վարձատրվող հասարակական աշխատանքներ ծրագրի շրջանակներում 10 գործազուրկ հունիսի 30-ին աշխատավարձ կստանա։ Ծրագիրն իրականացնում է Կապանի զբաղվածության կենտրոնը համայնքի մասնակցությամբ։ 2016 թվականին Կապանի տարածաշրջանին հատկացվեց ընդամենը 1 ծրագիր։ Կապանի տարածաշրջան ըստ գործող կարգի Կապանի տարածաշրջանի համայնքներից զբաղվածության աջակցության Սյունիքի մարզային հանձնաժողով ներկայացված ծրագրերից հավանության արժանացավ Կապան համայնքի Վազգեն Սարգսյանի անվան մանկական զբոսայգու բարեկարգման և կանաչապատ տարածքների վերականգնման ծրագիրը։ Ծրագրի տևողությունը 1 ամիս է, մեկնարկը 2016 թվականի հունիսի 1-ից։ Վարձատրվող հասարակական աշխատանքների հիմնական կազմակերպման հիմնական նպատակը գործազրույցների ժամանակավոր զբաղվածության ապահովման միջոցով հանրապետությունում սոցիալական լարվածության մեղմումն է։ Մի քանի տարի է, ինչ վարձատրվող հասարակական աշխատանքներ ծրագիրը, որպես այդպիսին գոյություն չունի, այս տարի այն ներդրվել է փորձնական, ինքն իրեն արդարացնելու դեպքում 2017 թվականին կընդլայնի շրջանակները։ 10 հոգին ընդգրկված ծրագրում, օժանդակ աշխատանքներ, հիմնականում օժանդակ աշխատանք, վարձատրվող հասարակական աշխատանքներում կատարում են օժանդակ աշխատանքներ և օժանդակ աշխատանքներում մեկ աշխատանքային օրվա համար գործազուրկին տրվում է 5000 դրամ, որի մեջ ներառվում է սոցիալական վճարը, ինչպես նաև օրենքով սահմանված, այսինքն նպատակային սոցիալական վճարը։ Ծրագրի շրջանակներում իրականացվում է Վազգեն Սարգսյանի անվան մանկական զբոսայգու տարածքի մաքրում, եզրաքարերի շարում և մի շարք այլ աշխատանքներ։ Վարձատրվող հասարակական աշխատանքների կազմակերպման ոլորտներն են սոցիալական ենթակառուցությունների օբյեկտների վերանորոգման և հարակից տարածքների բարեկարգման աշխատանքները։ Սոցիալական ենթակառուցությունների օբյեկտների մեջ է մտնում դպրոցներ, մանկապարտեզներ, բժշկական հաստատություններ, բնակչության սոցիալական պաշտպանության հաստատություն, մշակութային տուն։ Միջհամայքային և ներհամայքային ճանապարհների, խճուղիների, մայթերի, այգիների, պուրակների, խաղահարապարակների բարեկարգում, արտակարգ իրավիճակների հետևանքով վերացման օժանդակ աշխատանքները, պետական պատմական հուշարձանների, թանգարանների, եկեղեցիների հարակից տարածքների բարեկարգումը, գերեզմանատների ցանկապատերի բարեկարգման աշխատանքները, բնակության համար պաշտպանության նշանակություն ունեցող ինժեներական կառույցների շինական աշխատանքները։ Ճիշտն ասած, նախ բոլոր համարյա նախկին վարձատրվող հասարակական աշխատանքների շրջանակներում էր, բացառությամբ բնակության համար պաշտպանական նշանակություն ունեցող ինժեներական կառույցների այդ շինական աշխատանքները, այսինքն Հյուսիսային մասերում Իջևանի տարածաշրջանում պաշտպանական, այսինքն խրամատներ են սարքում, որպեսզի մարդիկ այսին պաշտպանվեն։ Իդեպ ծրագիրն արժե 1.500.000 դրամ, որի 20%-ը նախատեսված է գործիքներ աշխատանքային անհրաժեշտ այլ պարագաներ ձեռք բերելու և աղբահանության համար։ Ի տարբերություն հանրակրթական ուսումնական հաստատությունների ամռան ողջ ընթացքում նախակրթարաններին աշխատում են, պարզապես փոխվում է ռեժիմը, երեխաների սննդակարգը, ամառային արձակուրդներն ազդում են նաև հաճախելիության վրա։ Կապանի համար 1 մանկապարտեզում օրինակ ցուցակային 137 երեխայից հունիս ամսին հաճախում է 100-ը, այս թիվը փոխվելու է և հուլիսին, և օգոստոսին։ Մենք խմբերը վերակազմավորում ենք, այսինքն ըստ տրվազդիմումների մենք հունիս ամսին 137 ցուցակային թիվ ունենք, բայց այսօր հաճախելիությունը 100-ից մինչև 110 տատանվում է, դա բնական երևույթ է։ Այդ դիմումների հիմա վրա շարունակելու ենք նաև վերաբաշխել և հուլիս ամսին խմբերը և օգոստոս ամսին։ 5 խմբով կավարտենք մինչև հունիսի վերջը, հուլիսից 4 խմբով կաշխատենք, իսկ օգոստոսին արդեն 1 խմբով։ Դա պայմանավորված է ամառային արձակուրդների ելնելով, որովհետև հիմնականում և երեխաներին թույլատրվում է արձակուրդներից օգտվել, և միևնույն ժամանակ էլ մեր նախակրթարանում պետք է աշխատողները արձակուրդ մեկնեն, որպեսզի նոր արդեն սեպտեմբերին խմբերը վերաբացվեն, նոր հիմունքներով աշխատենք։ Արդեն աշխատում ենք ամառային ռեժիմով, ասում է նախակրթարանի տնօրեն Քրիստինե Սողոմոնյանը։
amarain șarjanum aracini ar timp ofume regima. Irehaneri sunt aveli șute tervum, nahinum tasner cu sans ksan, cam tasner cu sans chesi poharin, imarten talisnec tasnir cu zrozroin. Irehaneri zbosankne, bavakan in irkarum, irkarum e naev kuna, parapunkni bashman grafic ne pohvel, irek parapunki poharin, imarten iurakanciul hambum, mec parapunki tervum, ainel, ain pisi parapunkne, vor irehaneri lavcen iuratre, lusum na cantarvan tatskum, ief da himnakanum. Մենք պլանավորում ենք անվտանգ վարքագծի հետ կապված լինի այն բաստողները, որ ուսումնական տարվա ընթացքում դաստիարակը զգացել է, որ ունի լրացումներ, այդ առումով լրացնում է։ Երեխաների սննդակարգը ևս փոխվել է, ոչինչ չեն խնայում նրանց ածխաջրերով հարուստ ծնունդ տալու համար։ Ինչ վերաբերում է սննդակարգին, բնականաբար մենք արդեն անցնում ենք բանջարեղենի, մրգերի ավելի շատ օգտագործմանը։ Բանջարեղենով ապուրներ ենք տալիս, աղցանների տեսականին է շատացել, բնական մրգեր կամ մրգերից պատրաստված հյութեր, մի խոսքով ածխաջրերով ավելի հարուստ սննդակարգ է հիմա նախակրթարանում։ Ամռանը մեծանում է նաև սննդային թունավորման վտանգը, օդի բարձր ջերմաստիճանի պայմաններում մրգերի ու բանջարեղենի ճիշտ պահպանումն ու մշակումը օրվա համար մեկ խնդիրն է դառնում։ Եթե սննդի լվացումը ճիշտ չի կատարվում, բնականաբար հնարավոր է, որ թունավորման դեպքեր լինեն։ Բայց ամառվա շրջանում ավելի մեծ է վերահսկողությունը, իսկ դա կատարվում է և իմ կողմից, և բուժքրոջ կողմից, այսինքն բացի այն, որ սննդը պիտի թարմ լինի, որակին լինի և լավ լվացվի, առավել ևս պետք է նաև ճիշտ մշակվի, իսկ այդ ամենի վերահսկողությունը կատարում է և բուժքույրը, և տնորենը։ Նախակրթարանում այս օրերին նաև վերականգնողական աշխատանքներ են ընթանում։ Վերանորոգման աշխատանքներ տարվի նախակրթարան, քանի որ երեխաները արձակուրդում են և դրա համար նպաստավոր պայմաններ կա։ Եվ այսօր, եթե մենք խոշոր մասշտաբի վերանորոգում չենք էլ անում, բայց կարողանում ենք մասնակի խնդիրներ լուծել, իսկ դրա ամենից գլխավոր խնդիրներից մեկը ընդհանուր ջրատար խողովակի փոխումն է և խմբասենյակներում, սանհանգույցներում տաք ջրի անցկացումն է, որ այսօրվանից արդեն սկսվել է։ Կա ևս մեկ խնդիր, որը բնորոշ է քաղաքի գրեթե բոլոր նախակրթարաններին։ Ընդունելության համար դիմում են մեծ թվով երեխաներ, բայց մանկապարտեզները ստիպված են ընդունել ոչ բոլորին, քանի որ համապատասխան պայմաններ չունեն։ Այսօրվա դրությամբ Կապանի համար մեկ մանկապարտեզ է դիմել շուրջ 64 երեխա, և դեռ շարունակվում է դիմումների հոսքը։ Նախակրթարանը, սակայն, կարող է ընդունել միայն 46-ին, ճիշտ նույնքան այս տարի ավարտել և դպրոց են գնացել։ Մեր նախակրթարանում հերթը շատ է, ինչ վերաբերում է սեպտեմբերին, արդեն այս գլխից տրված ծնողների դիմումների և հերթագրման մեր խմբերը արդեն կազմավորված են, ձևավորված են, հերթական ծնողները գալիս գնում են, ուղղակի հերթագրվում են սպասելով իրենց հերթին։ Ես միայն կարող եմ սեպտեմբերի 1-ի համար ընդունել ավագ խմբի 5 երեխա։ Մնացած բոլոր խմբերում ոչ մի տեղ ես տեղ չունեմ։ Ամեն տարի ստիպված ենք լինում 20-ից 25 երեխայի մերժել, ասում է Քրիստինե Սողոմոնյանը։ Այս տարի էլ ընդունելու ենք առաջին 46-ին, մյուսները ստիպված կլինեն սպասել։ Իդեպ նախակրթարանն են հաջախում սկսած 1 տարեկան 8 ամսականից, այն դեպքում, երբ մինչև տվյալ տարվա դեկտեմբերի 31-ը լրանում է նրա 2 տարեկանը։ Այս օրերին ընթանում է նաև նախակրթարանների լիցենզավորման գործընթացը։